Ոշանում է մի քիչ էլ։ Շտապօգնություն ընկերության շուրջ 1000 աշխատակիցներ նախորդ ամսվա աշխատավարձ չեն ստացել։ Բժիշկ-կարքավար Լյուդմիլա Ահարոնովան, որ 30 տարի այստեղ է աշխատում, ասում է, այդպեսի բան մեկ էլ մի անգամ է եղել։ Դրան մոտ տարիներին եղել է բոլորի մոտ ընդհանակ բայց դրանց հետով նորմալ չстановեն։ Անկերությունում անընդհատ վասքի մեջ են օրս շուրջ 750 կանչ են սպասարկում, որը այս ամիս փող չեն ստացել չինել բարձրաձայնի։ Բժիշկներից մեկներ Facebook-յան գրառման ողազանգել, թե ամեն օր գործ ունեն իրենց կարիքն ազացող 1000-ից ավելի քաղաքացիների հետ, իսկ պետությունը չի գնահատում իրենց կատարած աշխատանքը։ ողազանգը ճիշտ է, այսորվա դրությամբ դեռ աշխատավար չեն կստացել ախորթանսվա, այս եզակի դեպքա Շտապօգնության բժիշկ Արամ Դավթյանը հարգե համարում շեշտել աշխատանքը չի դուժում, բայց իրենք են դուժում։ Նա չի որ աշխատավար չենք ստացել, որակը պետք է спаսարկման փոխվի, բայց արդեն մենք ենք Ինչու են ծանր գրաֆիկով աշխատող այս մարտիկ մնացել ամփոփ։ Առողջապահության նախարարությունը պարզաբանում է տարածել, թե տեխնիկական խնդիրներ են առաջացել էլեկտրոնային փոխատուցման ինտհացակարքում, եւ այդ պատճառով ֆինանսական փոխատուցումը մշտապոկնությանը ուշանում է։ Նախարարությունը հուսադրում է, որ մոտ ժամանակում խնդիրը կկլուծվի, երբ չեն ասում։ Սա ուղղակի անշնորհակալ ու նվաստացուցիչ վերաբերմունք կարող եմ ես որակել բրիտշկի՝ մուժ աշխատողի նկատմամբ, իսկ հատկապես այս վերջին 1 մեկտարի անցածքում երբ առողջապահական համակարգը եւ հատկապես շտապօգնության ծառայությունը խի, իսկ երբերնված է աշխատում, հա, լյուս պատերազմ, ինչի միջով ունեք անցանք ը սա իրոք այո բաց հասական վերաբերմունք նվաստացույցի վերաբերմունքի է դիտարկում ընկերության գլխավոր հաշվապահը օրվա երկրորդ կեսին մասնակի փոխանցում կատարեց բյուջանսնակազմի քարտային հաշիվներին որเปզի մարտի գոնե առաջնային անհրաժեշտության ծախսեր կարողանան անել բացատրեց լեռնիկ ալեքսանյանը շտապօգնության ծառայության դեղորայքի ու բենզինի փողն է փոխանցել մատակարարներին խնդրել սпасել մեր նախկինում մնացորդներից որով ես պիտի են թա դրենք բենզինի տրամադրեի դեգորայքին տրամադրեի հետ գումարները փետրվար ամսվա մենք այդ գումարները խնդրել ենք մեր գործընկերներին, մատակարարներին, որ երբ աս մի 10 օր սպասեն այդ գումարը ուղղենք աշխատավարձին։ Շտապօգնության բժիշկ, բուժքույր, کارխավարները ցաներ աշխատանքի դիմաց առանձինապես մեծ փողեր չեն ստանում։ Բժշկի շուրջօրյա հերթապահությունը 22000 դրամ է գնահատվում։ Ամսական կարող է հերթապահել ամենաշատը 700 գիշեր։ Բուժքույրերը 24 ժամ աշխատում 12000-ն ստանում։ Այսօր օրվա առաջին քեսին արդեն 295 կանչային սпасարկել 50 հոգու տեղավորել էին հիվանդանոցներում։ Սա էլ իդեբ բարդ գործ է։ Երևանյան բուժհաստատություններում տեղ չկա։ Երկրորդ բուժ միավորման ինտենսիվ թերապիա փակա, աստիքը փակա։